Օրեր առաջ մեծ ցավով հայտնեցինք Հայաստանի Հանրապետության վաստակաւոր արտիստ Արա Դեղտրիկյանի կյանքից անժամանակ հեռանալու մասին։ Դերասանը 60 տարեկան էր։ Այս պահին Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում տեղի է ունենում վերջինիս հոգեհանգստի արարողությունը։ Այստեղ են հարյուրավոր հարազատներ, ընկերներ, երկրպագուներ ու մարդիկ, ովքեր պարզապես սիրում էին Դեղտրիկյանին որպես դերասան ու լավ, արժանավոր հայ։ Սիրված դերասան Հարություն Մովսիսյանը նույնպես մասնակցում է ընկերոջ հոգեհանգստի արարողությանը։ Դերասանը պատմել է Արա Դեղտրիկյանի հետ ծանոթության, ինչպես նաև վերջին ունեցած դերի մասին։ Ձեզ ենք ներկայացնում սիրված դերասանի խոսքը։ Պարոն Մովսիսյան, ինչ կասեք Արա Դեղտրիկյանի մասին։ Խոսքը ասեք։ Ասում եք քիչ կարճ եմ խոսել, դե խոսեք, ինչ Չէ, կարճ խոսալը ո՞րն է, այսինքն ինչքան ամփոփ, այնքան լավ, էլի։ Գնացինք նկարման արդեն։ Դե ուրեմն կորուստը շատ մեծ է։ Ես դժվարանում եմ հիմա ավելի նորմալ խոսել, որովհետև ոնց որ ասում են, շատ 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 եմ սիրել նրան որպես մարդ, որպես քաղաքացի, որպես հայր։ Չէինք հասկանում, ինչ որ թուլություն կար մեջը գալիս էր փորձերի բաներ անում։ Ես միայն ոչ ես, նաև բոլոր նրան ճանաչողները, հանդիսատեսը, հայոց ժողովուրդը, որ գիտի, դիտել է նրա ֆիլմերը, հարգելով եւ սիրելով նրան։ Հոգին լուսավորվի, ինչ ասեմ, ես ծանոթացա նրա հետ 2 տարի, 3 տարի առաջ, ես իսկականից հիացել էի որպես մարդ, նրա հետ հանդիպել, նրա հետ խոսել, զրուցել, հումորով, երգերաժշտություն լսող, հայրենիքը սիրող, ընտանիքը սիրող, թատրոնը սիրող, թատրոնը ուշքը գնում էր թատրոնի համար։ Եվ իհարկե կինո արվեստը, որտեղ ինքը կարողանում էր երջանիկ զգալ իրեն։ Չգիտեմ, բարդություն է, այս տիեզերքը լրիվ անհասկանալի բարդություն է, բայց դե կարող ենք լիովին համոզված լինենք, որ հոգին նրա գնաց այն տեղերը, որտեղ որ գեղեցկությունն ու հրաշքն է։ Ձեր գործընկերներից Արտաշես Ալեքսանյան կարծիք հայտնեց, որ իրեն պետք էր հրաժեշտ տալ հենց այն թատրոնից, որտեղ ինքը ծառայել է, խաղացել է, բայց չգիտես ինչու այնտեղ չէր, հա։ Ի վերջո նա խաղում էր Պարոնյանի անվան թատրոնում։ Հա, ես գիտեմ այդ մասին։ Մինչ օրս։ Սա ինչ որ վերաբերմունք է իշխանությունների կողմից նրա անձի հանդեպ, որտեղ նա շատ էր քննադատում, հա, իշխանությունների վերջին տարիներին։ Չէ, ընդհանրապես ես չեմ էլ նկատել, որ ինքը քաղաքականության հետ կապված, ասենք, ինչ-որ տրամադրություններ ունի։ Մեր մոտ ավելի շատ, ավելի երգելն եմ սիրում իրա, մենք մեր, ասենք, հումորը, վերջին հաշվով ֆիլմը, որ նկարվում ենք, խաղում ենք, մենք իրար դեմ ենք խաղում, այսինքն թշնամություն կա մեր մեջ։ Ոնց եք հաղթարում այդ թշնամությունը։ Դժվարություն է, իհարկե, դժվար բան է աշխարհում, դրա համար կինոարվեստը, թատրոնը, բան արվեստը ընդհանրապես շատ թանկ է գնահատվում։ Երևի մենք կամաց-կամաց կսկսվի տեղը գնա ոչ թե հարստանալու կամ փողի համար, այսինքն դժվար գործ է, շատ դժվար։ Հիմա ձեր գործը, որ դուք հիմա նկարում եք, դժվար գործ է։ Սա այնքան հեշտ չի, հարց ես ինձ տալիս։ Իմ կարծիքս այն է, որ ես երևի չեմ այդքան ուշադիր չեմ հետևել այդ ամեն ինչին։ Ես իր հետ եմ, հանդիպում էինք, ուրախանում էինք արդեն, որ տեսնում էինք իրար։ Իսկ որ ֆիլմում եք խաղացել վերջինը, որ դուք միասին հանդես եք եկել։ Տանդեմը եւ անում էլ խաղացինք Ռստով, առաջի կինոն որն էր, Տանդեմ, առաջին, Արամամա ջան, Սվիտոյ, Սուրբը։ Սուրբը, հա։ Հա, Տանդեմ եւ Սուրբը միասին խաղացինք։ Հագադի դիսկերում էիք, դերերում էիք։ Համարյա նորից այդպիսի մոմենտ կար, բայց դե իհարկե մենք որպես մարդիկ բարդ, որ կինոյից դուրս ենք, շատ-շատ մոտ էինք, շատ հավատարիմ էինք, շատ հասկանում էինք իրար, նույնատիպ էինք մտածում կյանքի վերաբերյալ, երգ, երաժշտությունը, կյանքը, սերը, մարդը, սերունդները, երկիրը, հայրենիքը, ամենաթանկ, ամենագեղեցիկ, ամենահիանալի, հոգի լուսավորվի։ Ես միայն ասացի այն ինչ որ ես գիտեմ, ես տեսնում եմ իր մեջ, տեսնում եմ եւ շատ-շատ ցավ եմ ապրում, որ իմ սիրելի եղբայրս, իմ հրաշալի աղբերս գնաց կողքիցս եւ գնաց առավետ։ Շնորհակալ ենք ձեզ։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանը հիանալի ընտանիքի հայր էր եւ լավ ամուսին։ Տարիներ առաջ Արա Դեղտրիկյանը մասնակցել էր մի հարցազրույցի ու պատմել իր ընտանիքի մասին։ Դերասանը նշել էր, որ հրաշալի ընտանիք ունի, ինչի համար իրեն շատ երջանիկ մարդ է համարում։ Կնոջ մասին խոսելով նա նշել է. Կինս՝ Կարինե Աճեմյանը, ավարտել է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանի դաշնամուրային բաժինը։ Այնուհետև ցանկացել է Թատերական ինստիտուտի թատերագիտական բաժինը ընդունվել, բայց այդ տարի նման բաժին չի բացվել, և նա ընդունվել է երջանկահիշատակ Հրաչյա Ղափլանյանի կուրս։ Մենք ծանոթացել ենք հենց ինստիտուտում։ Զուգահեռ կուրսերում էինք սովորում։ Հետո Վիեննայում որակավորում է ստացել ու աշխատել է բանկում, որից հետո երկար տարիներ եղել է Ազգային ժողովի պատգամավոր, այժմ էլ Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի նախագահն է, հասարակական գործունեություն է ծավալում։ Աղջիկս՝ Մանան Դեղտրիկյանը, Եվրոպական համալսարանն է ավարտել, մի շրջան աշխատել է Սփյուռքի նախարարությունում, որից հետո ամուսնացել է և 2013 թվականից բնակվում է Կիևում։ Այժմ չի աշխատում, երեխաների խնամքով է զբաղվում։ Ունեմ երկու թոռնիկ, երկու ավազակներ՝ Արեգն ու Առնոն։ Ի դեպ, օրեր առաջ նրանք աղջկաս հետ եկան իմ հոբելյանին, բեմ բարձրացան ու շնորհավորեցին ինձ։ Այդ մասին պատմել էր Արա Դեղտրիկյանն իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում։ Հարցազրույցներից մեկի ընթացքում էլ Արա Դեղտրիկյանը խոսել էր այն մասին, որ պատգամավոր կին ունենալը այդքան էլ հեշտ գործ չէ։ ՀՀԿ համամասնական ցուցակի 21-րդ հորիզոնականում առաջադրված Կարինե Աճեմյանը Հայաստանի Հանրապետության վաստակավոր դերասան Արա Դեղտրիկյանի կինն է։ Առաջին լրատվականի հետ զրույցում դերասանը նշել էր, որ իր կինը միշտ է եղել ՀՀԿ-ի ակտիվ գործիչներից և քաղաքական մեծ ճանապարհ է անցել։ Իմ կինը քաղաքական մեծ ճանապարհ է անցել, այնպես չէ, որ մյուս նորաթուխ պատգամավորների նման է։ Ես կարծում եմ, այդ աշխատանքը գնահատվել է, և նա իր արժանի տեղն է զբաղեցրել Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում։ Երբ դեռ մի քանի տարի առաջ կինս որոշեց անդամագրվել ՀՀԿ-ին, մեզ մոտ ոչ մի խնդիր չառաջացավ։ Ես ինքս անկուսակցական եմ, քանի որ կարծում եմ, դերասանը պետք է ազատ լինի, բայց սատարելու եմ իմ կնոջը, ասել էր Դեղտրիկյանը։ Առաջին լրատվականի այն հարցին, թե դժվար չէ արդյոք դերասան լինելով հանդերձ լինել նաև պատգամավորի ամուսին, նա պատասխանեց. Պատգամավորի ամուսին լինելը դժվար չէ։ Իհարկե, լինում են ինչ-ինչ հարցեր, որոնց շուրջ մենք տարբեր տեսակետներ ենք հայտնում, բայց երբեք վեճեր կամ խնդիրներ չեն առաջացել։ Մեր աղջիկը ևս այս հարցին նորմալ է վերաբերվում։ Վերջում Արա Դեղտրիկյանը հավելել է. Ես կցանկանայի, որ քաղաքականությամբ զբաղվող մարդիկ անցնեն քաղաքական ճանապարհ։ Եթե մարդկանց թվում է, որ Ազգային ժողովում հայտնվելը միայն կոճակ սեղմելն է, շատ են սխալվում, նշել էր սիրված դերասանը։ Այս տարիների ընթացքում Արա Դեղտրիկյանը նաև մասնակցել է Ժողովուրդ.am-ի բլից հարցումներին։ Անսպասելի, կտրուկ հարցերի և բաց, անմիջական պատասխանների միջոցով լրատվական ալիքը փորձել է բացահայտել հանրության կողմից ճանաչված անձանց էությունը, բնավորության միայն իրենց բնորոշ գծերը։ Այսպիսով, նրանց հերթական հյուրն էր դարձել Արա Դեղտրիկյանը, ով պատասխանել էր իր ու ընտանիքի մասին հնչող մի քանի հարցերի։ Իսկ լրագրողի առաջին հարցը այսպիսինն էր. Ո՞րն է ձեր անվան ազդեցությունը ճակատագրի վրա։ Կարծում եմ, այն վատ չի ազդել, դրական է անդրադարձել իմ կյանքի վրա։ Ես գոհ եմ իմ անունից, հարմարված եմ դրա հետ, ընկերներս էլ են սիրում այն, նշել էր դերասանը։ Ամենաանտանելի բանը կենցաղում ո՞րն է։ Չեմ սիրում թափթփվածությունը։ Ձգտում եմ, որ շուրջս ամեն բան հավաք, տեղը տեղին լինի։ Օրինակ, հյուրախաղերի ժամանակ էլ, երբ տնից հեռու եմ լինում, կարգ ու կանոն եմ հաստատում շուրջս։ Իսկ ձեր սիրելի խմիչքը ո՞րն է։ Վիսկի, տեկիլա և կոնյակ։ Իր, որը ձեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Երևի թզբեհներ եմ շատ օգտագործում, արդեն վաղուց ունեմ մեծ հավաքածու, որը իրենց նվերներով համալրել են նաև մի շարք հայտնի, ճանաչված անձինք։ Օրինակ, տանը հեռուստացույց դիտելիս միշտ ձեռքիս թզբեհ է լինում, մի քիչ պապիկական սովորություն է, ծիծաղով նշել էր դերասանը։ Ո՞վ է ձեր սիրելի արտիստը։ Շատ են։ Օրինակ, միշտ հիացած եմ եղել Ավետ Ավետիսյանով, նա մեծագույն, հոյակապ դերասան է։ Ինձ համար շատ սիրելի են Խորեն Աբրահամյանը, Մհեր Մկրտչյանը, իսկ արտասահմանցիներից Ալ Պաչինոն, Ջեք Նիքոլսոնը։ Մարդ, որի ազդեցությունը ձեզ վրա մեծ է եղել։ Այս հարցին դերասանը պատասխանեց հետևյալ կերպ. Ես միշտ սիրով շեշտել եմ, որ իմ ստեղծագործական կյանքում մեծ դերակատարություն է ունեցել առաջին ուսուցիչս՝ երջանկահիշատակ բեմադրիչ Զավեն Տատինցյանը։ Նրանից գիտելիքների և փորձի հսկայական պաշար եմ ստացել։ Ձեր կյանքի ճակատագրական պահերը որո՞նք են։ Կնոջս հետ հանդիպումը, մեր դստեր ծնունդը։ Եթե մարդու ընտանիքը կայուն հիմքեր չի ունենում, դա ճակատագրական հարված է նրա համար։ Այդ առումով ես երջանիկ մարդ եմ։ Լավ ընտանիքը կյանքի մեծագույն պարգևն է։ Թերահավա՞տ եք, մեկուսի, թե՞ անհամբեր։ Թերահավատ չեմ, մեկուսացում չեմ սիրում։ Նախընտրում եմ լինել ընկերական շրջապատում, շփվել հաճելի մարդկանց հետ, անհամբեր էլ չեմ, նշել էր դերասանը։ Հաջորդ հարցը այսպիսինն էր. Տղամարդկանց մասին ամենամեծ միֆը ո՞րն է, որ ասում են, թե տղամարդիկ ուժեղ սեռի ներկայացուցիչներ են։ Կարծում եմ, դա չափազանցված է։ Կանայք տղամարդկանցից շատ ավելի ուժեղ են, եթե նույնիսկ հաշվի առնենք միայն այն, որ նրանք կարող են երեխա լույս աշխարհ բերել, դիմանալ մի շարք դժվարությունների։ Ո՞վ է կործանված մարդը։ Նա, ով չգիտի սիրել և չունի հումորի զգացում։ Զղջո՞ւմ եք, որ։ Փորձում եմ ոչ մի բանի համար չզղջալ։ Կարծում եմ, կյանքում մեծ, զգալի սխալներ թույլ չեմ տվել։ Ձեր սիրո առաջին խոստովանությունը ինչպիսի՞ն եղավ։ Դա ես արել եմ ապագա կնոջս բանակից վերադառնալուց հետո, ինստիտուտում։ Ի դեպ, նա մինչև հիմա հիշեցնում է, որ ես իրեն հեռախոսով եմ ամուսնության առաջարկ արել, ծիծաղով նշել էր սիրված դերասանը։ Իսկ ո՞րն է ձեր ամենաանսպասելի արարքը։ Առհասարակ, ես սիրում եմ անակնկալներ մատուցել ընտանիքիս անդամներին։ Երբ նոր էի ամուսնացել, մի սեփական տան բակում գեղեցիկ վարդեր տեսա։ Տիրոջը շատ խնդրեցի դրանք վաճառել ինձ։ Կինս ասում է, որ այդպիսի վարդեր մինչև հիմա չի ստացել։ Դրանք ավելի քան 20 օր չէին թառամում։ Միշտ ցանկացել եք, բայց չեք հասցրել։ Չկա նման բան, նույնիսկ մի փոքր ուշացումով, բայց միշտ էլ արել եմ ուզածս։ Ձեր սիրելի նկարիչը։ Մոդիլյանի, Վան Գոգ, Մարտիրոս Սարյան, Մինաս Ավետիսյան։ Իսկ վերջին հարցը այսպիսինն էր. Եթե կյանքից հետո կյանք կա, ապա։ Ես ռեալ եմ նայում նման հարցերին, ապրում եմ այս պահով, բայց եթե նման բան կա, ապա կցանկանայի, որ այդ կյանքն էլ հետաքրքիր լիներ, իր վերջին հարցազրույցներից մեկում նշել էր Արա Դեղտրիկյանը։